Եվ այսպես Բելարուսում տեղի ունեցող վայրագությունները ստիպեց, որ Վլադիմիր Պուտինի դուստրը խոսի։ Նա ընդհանրապես չի խառնվել քաղաքական արցերին, երբևիցե չի խոսել քաղաքականության մասին, եւ ընդհանրապես շատ քիչ մարդիկ գիտեն, թե ով է Վլադիմիր Պուտինի աղջիկը։ Եվ այսպես Բելարուսի մասին նա ասել է հետևյալը. «Վերջ, այլևս չդիմացա, պետք է խոսեմ։ Ուզում եմ հիշեցնել, որ ես չեմ խառնվում քաղաքական գործերին, ընդհանրապես տեղեկացված չեմ, թե ինչ քաղաքականություն է վարել Բելարուսում այնտեղի նախագահը, բայց հիմա իմ աչքերով տեսնում եմ այդ ժողովրդի ցավը, որը ուզեց ինձ, միթե ոստիկանությունը կարող է այդպես վարվել իր սեփական ժողովրդի հետ»։ Այդ կադրերը սարսափելի էին ինձ համար դիտել և ստիպեցին ինձ խոսել այս մասին։ Ուզում եմ կոչ անել առաջին հերթին բելարուսցիներին երբևիցե չտրվել ոստիկանության հետ բախվելու գայթակղությանը, լինել խաղաղ, այս հարցը հնարավորինս արագ լուծել միայն ու միայն խաղաղ ճանապարով։ Վերջերս իմացա նաև երրորդ զոհի մասին Բելարուսում, սա սարսափելի է։ Միթե չեք կարող հասկանալ մեկդ մյուսիդ բելարուսցիներ եւ բելարուսի իշխանություն, չի կարելի թողնել, որ արյուն թափվի, թափվի արյունը սեփական երկրում, սեփական ժողովրդից, այն էլ այդ սեփական երկրի ոստիկանության կողմից։ Կրկին հիշեցնում եմ, չեմ խառնվում քաղաքական հարցերին, ուղղակի մարդասիրական նկատառումներից ելնելով խոսեցի այս մասին։ Այո, ցավում եմ, որ այսպիսի իրավիճակ է տիրում աշխարհում, եւ երբևիցե չեմ ցանկանա, որ սա շարունակվի։ Աշխարհում եղել են բողոքի ակցիաներ տարբեր երկրներում, որոնցից օրինակ մեկը անցավ բավականին խաղաղ ճանապարով եւ այդ ժողովուրդը հասավ իր ուզածին։ Բելարուսցիներին կրկին կոչ եմ անում խաղաղությամբ հասնել արդարությանը, եթե դա իրենց համար ճիշտ է։ Հույս ունենք, որ Բելարուսի իշխանությունները իրենց ժողովրդին կպաշտպանեն այս հարցում։ Եվ այսպես վերջին արտահայտությամբ Պուտինի աղջիկը ի նկատի ուներ Հայաստանում տեղի ունեցած իրադարձությունները, Հայաստանի հեղափոխությունը օրինակ վերեց Բելարուսցիներին, Հայաստանի հեղափոխության այդ մաքրությունը եւ ժողովրդի զգոնությունը, այո, պետք է այսօր նաեւ տարածվի Բելարուսում, բայց Հայաստանը ու Բելարուսը տարբեր երկրներ են, այնտեղ կա Լուկաշենկո, այնտեղ կա Ռուսաստանի իշխանությունների Պուտինի ֆակտորը, եւ այս ամենի մասին պետք է հիշեցնել Պուտինի աղջկան։ Լուկաշենկոն չի կարող հեռանալ, եթե հեռացավ, ապա այտնվելու է բանտում կամ երկրից է փախնելու։ Ռուսաստանը կարող է զրկվել Բելարուսից Լուկաշենկոյի հեռանալուց հետո։ Եվ այս մտավախությամբ էլ Վլադիմիր Պուտինը եւ Լուկաշենկոն չեն ցանկանում հեռանալ իշխանությունից Բելարուսում։ Իհարկե Պուտինը նաեւ Սերժ Սարգսյանի օրոք իշխում էր Հայաստանում, բայց դա ժողովրդին չխանգարեց հեղափոխությունը ավարտին հասցնել բացառապես խաղաղ ճանապարով, չտարվել սադրանքներին, չսադրել ոստիկանությանը, երբևէ չվիրավորել կամ նրանց նկատմամբ որևէ ոտնձգություն չիրականացնել, եւ այս ամեն ինչ Հայաստանում որակվեց որպես դավաճանություն։ Եթե սադրում եք ոստիկանությանը, եթե վատ բաներ եք ասում ոստիկանությանը կամ հարվածում եք ոստիկանությանը, ուրեմն դուք հեղափոխություն չեք անում, դուք սադրում եք, դուք դեմ եք հեղափոխությանը եւ դուք մեզ հետ չեք։ Այս սկզբունքով Նիկոլ Փաշինյանը կարողացավ իրականացնել հեղափոխությունը բացառապես խաղաղ ճանապարով, 500 000 մարդ հրապարակում կանգնած, մեկ մարդու նման լսում էր վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքերը, թե ինչպես պետք է շարժվի։ Իսկ հիմա Բելարուսում չկա այդպիսի ինչ-որ մեկը, որը այս ցույցերը կարողանա կարգավորել, և այո, կարգավորելով կկարողանան որևէ բանի հասնել։ Իսկ հիմա ամեն մեկը անում է իր ուզածը, և ոստիկանությունը կարողանում է հատիկ-հատիկ նրանց կոտրել, եթե համախմբվեն, դա տեղի չի կարող ունենալ, ու Բելարուսը կարողանա հաղթանակ տոնել Լուկաշենկոյի նկատմամբ։ Ընդամենը մեկ համախմբում և վերջ կդրվի այս ամեն ինչին։ 3 մարդ զոհվել է այս ցույցերի արդյունքում, և սա Լուկաշենկոյին դեռ չի հուզում, որպեսզի լսի
իր ժողովրդին։ Այդ զոհերը չէին լինի, եթե այդ ցույցերը խաղաղ կարգավորվեր։ Եթե լիներ ինչ-որ մեկը մարդկանց հրահանգեր ինչ-որ բան անելիս, կարելի է դա արդյոք, թե ոչ։ Խաղաղություն պահանջեր ցուցարարներից և հետո ոստիկաններից։ Այսպիսով չէին լինի այդ երեք զոհերը, չէր լինի այդ հազարավոր վիրավորները, հազարավոր բանտարկյալները, մարդիկ կհավաքվեին միայն խաղաղ ցույց անելու նպատակով, ինչը տեղի ունեցավ Հայաստանում։ Եվ ինչը այո, այսօր շատ լավ օրինակ է բոլոր երկրների համար, որոնք գտնվում են բռնապետական իշխանությունների լծի տակ։ Եվ դրանից ազատվելու լավագույն տարբերակներից մեկը դա հայկական հեղափոխության փորձը գործի մեջ դնելն է։ Եվ այսպես դարված իրավիճակը շարունակվում է Բելարուսում։ Տեղի ունեցող ցույցերը այնքան են զարգացել և խորացել, որ ոստիկանությունը շարունակում է բերդ ուշ կիրառել ցուցարարների նկատմամբ և աջ ու ձախ մարդկանց ծեծի են ենթարկում դաժանաբար և այնպիսի ծեծի, որ մարդիկ հասնում են միջև մահվան։ Տեղի ունեցող իրադարձությունները բնականաբար բարկացրել են բոլորին և մանավանդ այն բանից հետո, երբ մամուլում տարածվեց տեղեկություն այն մասին, թե ինչպես է Բելարուսի ոստիկանությունը, չիմանալով թե ով է իրենց հետ խոսում դեմ առ դեմ, ծեծի ենթարկում քրեական մեկ հեղինակության, որը բավականին մեծ ճանաչում է ունենում Բելարուսում և դրա սահմաններից դուրս, և ոստիկանության աշխատակիցները չիմանալով ուժ են կիրառում նրան դաժանաբար ծեծի ենթարկում, և այս ամենից հետո քրեական աշխարհը չի ներում Լուկաշենկոին, այնպես որ Լուկաշենկոյի ետևից դեռ գնալու են։ Իրավիճակը բնականաբար սարսափելի ծանր է Լուկաշենկոյի համար, նա այլևս չի հասկանում, թե ինչ է անում և ինչ կարող է լինել երկրում։ Երկրում բնականաբար վիճակը հասել է ազգամիչյան պատերազմի, պատերազմ ոստիկանության և սեփական ժողովրդի միջև ամենավերջին աստիճանի ծեծու ջարդին ենք ականատես լինում, անմեղ մարդկանց ստորացնելով, ծեծելով հասցնում են մահվան։ Եվ այս ամենը չի վրիպելու աշխարհի աչքից։ Լուկաշենկոն ստանալու է իր պատիժը իրավիճակը այսպիսի սարսափելի վիճակում պահելու համար։ Եվ այդ քրեական հեղինակությունը, որը նրանք ծեծի են ենթարկել, գտնվում է բավականին ծանր վիճակում, և սա կարող է լինել Լուկաշենկոյի համար ճակատագրական, քանի որ եթե մարդը երկրում չունի հարգանք, չունի պատիվ, չունի վստահություն, ուրեմն այդ մարդը ուզում է լինի նախագահ, ինչ ուզում է լինի, այդ մարդը կործանված մարդ է։ Մեկ վարկյան Լուկաշենկոն չի կարող մտածել փրկություն ունենալու մասին, եթե նրան դեմ կանգնեն նաև քրեական աշխարհի հեղինակությունները։ Լուկաշենկոյի վերջը վարկյանորեն